Ինչ վերաբերում է Ալիևին, ես երբ եմ ասել, որ մեր հետ ոչ մեկ ոչ մի բան չի պատրաստվում ստորագրի։ Էս երևի 2 տարի է ասում եմ։ Ես որ սա օդից չեմ ասում։ Ինչ ասել եմ, եղել է։ Ասել եմ, որ ինքը ամեն ինչ ստորագրելու է, պատրաստ է լինելու ստորագրի։ Ստացվեց։ Այդպես էլ եղավ։ Հերիք չէ, այդքանը արեց, հիմա էլ մեղադրում է արցախցիներին, ասում է՝ «Խի չեք կռվել»։ Որտեւ արցախցի հասարակ ժողովուրդը երբեք չի էլ կռվում։ Կռվում է ղեկավարությունը։ Մեր ղեկավարությունը լցրել է տակները, այն խեղճ ժողովուրդը ինչ անի։ Հասկանում, ուզում եմ ասեմ, որ մեր հետ, նորից եմ կրկնում, ոչ մեկ, ոչ մի փաստաթուղթ չի կնքելու, մինչև մենք չզբաղեցնենք մեր, չհիշենք, կներեք, մեր արժանապատվության մասին եւ մեզ չպահենք արժանապատիվ։ Եթե այդպես չեղավ, դա այդպես է։ Իսկ Ալիևը երկու խնդիր է լուծում իր համար։ Առաջինը, հայերը պետք են իրեն, ինքը միշտ պետք է սպառնա հայերին, որ կարողանա միշտ լինի իշխանության։ Պատկերացրեք, հայերը չլինեն, արդեն այդ հարցը չլինի։ Ինչով է զբաղվելու Ադրբեջանի ժողովուրդը։ Ալիևով։ Էլ ինչ ունի զբաղվելու։ Եւ երկրորդ պատճառը, որ ինքը ինչի չի կնքելու պայմանագիր, որտեղ ինքը գտնում է, որ մենք դիմադրության ունակությունները կորցրել ենք, ինքը ուզում է մաքսիմալ օգուտ ստանա։ Մաքսիմալ օգուտ ստանա։ Այն ինչ էլ է, բան, դելիմիտացիա, դեմարկացիա էին ասում։ Ինչ եղավ, ձեն մուն չի ելնում, հողերը տվին, բա ուր է։ Հələ մոռացան սա, որ հողերն էլ տվին, հետո անցավ մի քանի ամիս, նոր ինչ որ բան ընդունեցին, են կանոնակարգ ընդունին, բայց ո՞նց եք պատասխան տալու։